Ինչպես արդեն տեղեկացրել ենք, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը երեկ շրջայց է իրականացրել Երևանի մետրոյում, որը, սակայն, հարթ չի անցել։ Նա բանավեճի էր բռնվել մի աղջկա հետ։ Դեպքը լայն արձագանք է ստացել հանրության շրջանում, դառնալով ակտիվ քննարկումների թեմա։ Իրադարձությանը անդրադարձել են նաև մի շարք հայ հայտնիներ, տարբեր կարծիքներ հայտնելով տեղի ունեցածի վերաբերյալ։ Ժամեր առաջ Նիկոլ Փաշինյանը տեսաուղերձով հանդես եկավ և ներողություն խնդրեց տեղի ունեցածի համար, սակայն այս քայլը ևս միանշանակ չի ընդունվել։ Մասնավորապես, հաղորդավար և լրագրող Արա Ղազարյանը բավական կոշտ արձագանք է տվել վարչապետի հրապարակմանը, գրելով հետևյալը. «Դու անհավասարակշիռ լիրբ ես, քեզ մի փոքր բիզնես չի կարելի վստահել, ուր մնաց երկիր։ Ներողությունդ փաթաթիր ու մտցրա մի տեղդ», գրել էր Արա Ղազարյանը սոցիալական հարթակներում, իսկ մենք հավելենք, որ տեսանյութերին անդրադարձել էին մի շարք հայ հայտնիներ։ Հաղորդավարուհի Նազենի Հովհաննիսյանը կիսվել է հետևյալ տողերով. «Հուսով եմ, մետրոյի տեսանյութը նայելուց հետո ոչ մեկիդ մոտ այլևս կասկած չմնաց, թե ով է գրում ներքին թշնամանք ու թույն տարածող քարոզչական տեքստերը»։ Թեմային անդրադարձել է նաև Լիանա Վանոյանը, նա գրել էր. «Չեմ հավատում, ուր ենք հասնելու»։ Նույն տեսանյութին մեկնաբանություն է տվել նաև բլոգեր Հայկ Մկրտչյանը, որից հետո նաև անդրադարձ է կատարել Անայիս Սարդարյանը։ Առաջարկում ենք լսել նրանց խոսքն առանց մեկնաբանության։ Շոկի մեջ, որովհետև ինչ ինքը խոսում է, ես չեմ դադարում ամաչել, ես հենց գետինն եմ մտնում ու չեմ ջոգում ոնց, բայց էդ հələ մի կողմ, էդ ֆակտ է։ Ներվերս խախտվում է քոմենտների վրա, որ գրում են լավ ասում, ճիշտ ասում, ով եք դուք, ով։ Ոնց քիչ եմ սենց բռնեմ հատ-հատ, ատելության քարոզ չի կարելի, բայց սենց չգիտեմ ինչ պետք է անես այդ մարդկանց։ Ոնց կարաս դու այնքան էմոցիոնալ տգետ լինես, որ տենց բաներ քոմենտներում գրես։ Այնքան որ ուզում եմ ներողություն խնդրել մետրոյում կատարված դեպքի մասով։ Մենք ամեն ինչ արել ենք, որ դուք Արցախում, Ղարաբաղում ապրեք։ Ուզում եմ ասել, որ սիրելի արցախահայեր, սա ոչ մի դեպքում չի արտացոլում հանրության վերաբերմունքը ձեզ, ավելին, ձեր կողքին ապրում են մարդիկ, ովքեր սրտացավ են, զգայական են բոլոր այն կորուստների, դժվարությունների հանդեպ, որոնց բախվել եք դուք, և որը վերաբերվում է մեզ յուրաքանչյուրիս։ Պետք չի երեխայի մեջ պանդխտության գեն մտցնել։ Ես չեմ ուզում, որ մենք պետական մակարդակով բաժանարարներ գծենք, պիտակավորենք միմյանց։ Փախածներով չփորձեք ասեք, որ ես Ղարաբաղ եմ տվել։ Ավելին, շարունակենք խորացնել այն անհիմն ատելության ալիքը, որը կա պարզապես հայի միջև։ Որքան էլ մենք ապրում ենք ժողովրդավարական երկրում, ուզում ասել, որ դրա առաջնորդը որևէ ձև չի արտացոլում իմ գաղափարները, մտքերը, տեսակետները, որովհետև դրանում երբեք գոյություն չէր կարող ունենալ էմոցիոնալ անտարբերություն, Երեխան ապրելու է Հայաստանում։ Հարգանքի բացակայություն դիմացինի հանդեպ, ով ունի անդառնալի մեծ կորուստ։ Միլիարդներ ենք ծախսել, որ դուք այնտեղ մնաք։ Բա ինչի՞ չեք մնա։ Ես ձեզ հետ կխոսամ տեն։ Հոգնել եմ շարունակաբար ամաչելուց։ Կիրակի վայելել ինչ բան, եթե քո երկրի ղեկավարը այդ ցիլով մարդն է, այնց կը հարամի սաղիս եղե, սաղի կյանքն է հարամ է, բոլորս կիրակին է հարամում, որովհետև դե ինքն է մեր երկրի ղեկավարը, բա ուրիշ ոնց կլինի։ Ուրեմն տարածում է վիդեո համացանցում, որտեղ որ այս ցիլով մարդը մետրոյում արցախցի կնոջ ասում է, բա դուք փախածներդ, չգիտեմ ինչներդ։ Ուրեմն Արցախը հանձնողը 5000 երեխու մահվան պատճառ դարձածը արցախցի կնոջը, այն որ ասում է տղամարդ եք, ուր է ատե տղամարդ, նստել է ու մատը թափ տալով այսենց հետը խոսում է ու ես այլ այն որ բառ չեմ գտնում ասելու։ Միայն որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, իմ հայրենիքը շատ սիրող մարդ, խնդրում եմ օրինական մարմիններից, պատկան մարմիններից նրան ենթարկել ուրեմն պատասխանատվության, ազգամիջյան ատելություն ձևավորելու համար, որովհետև նստել ասել դուք փախաք, դուք սենց արիք, դուք նենց արիք, այդ միայն ու միայն ատելությունն է, միայն ու միայն ատելությունն է մտցնելու մեր բոլորի։ Հայեր ջան, չտրվեք սադրանքների, թույլ մի տվեք, որ մեզ կիսեն ու բաժանեն ու այդ մարդիկ, ովքեր որ ով ուզում է լինի, ինքը լինի, մյուսը լինի, դրանից առաջները լինեն, նախկիններ, ով ուզում է լինի, այն մարդիկ, ովքեր մեզ կիսում են, բաժանում են ինչ որ ականների, ղարաբաղցի, չգիտեմ, գյումրեցի, չգիտեմ, էցիների, իրանք չեն կարա լավ մարդիկ լինել։ Երբեք չեն կարա մեր լավը ցանկանան։ Ես որպես ճգնաժամային օրերին ամենամեծ շտաբ ունեցող մարդ, ամենամեծ օգնություն հավաքած մարդ, առանց մի լումա հավաքելու, ես ձեզ պաշտոնապես հայտարարում եմ, մարդիկ բոլորը իրար սիրում են։ Մեր ազգը այսենց միասնական է, երբ որ պետք է լինում, բայց սրա նմանները գալիս են եւ փորձում են մեզ բաժանել, եւ ես խնդրում եմ, նորից եմ կրկնում, եթե այս երկրում կան իրավապահներ, ովքեր որ ազգամիջյան ատելության դեմ ուզում են պայքարեն, ուրեմն առաջին հերթին պիտի պայքարեն սրա դեմ։ առաջին հերթին, որովհետև ինքը սրա հրահրողն է, սադրիչն է եւ եթե ինքը անում է, նշանակում է ինքը ասում է, որ կարելի է սենց անել։ Ու սա միայն ու միայն կբերի, ինքը արտաքին պատերազմներից է խոսում, ինքը ներքին պատերազմ հրահրող է։ Չէ, դուք հասկանում եք, եթե այդ մարդը տենց բաներ է խոսում կամերայի առաջ, ուրեմն կամերայի ետևում ինքը ոնց է վերաբերվում ընդհանրապես արցախցիներին։ Իսկ դուք լավ հիշեք, այսօր արցախցին է անտուն մնացել, վաղը շատ հանգիստ մենք կարանք մնանք անտուն։ Ու ես ճանաչում եմ մի երկրի ղեկավար, մի երկրի ղեկավար, այս աշխարհի երեսին, ով որ ամեն Աստծու օր շանտաժ է անում իր երկրի ժողովրդին, իր ժողովրդին, իր ազգակիցներին պատերազմով։ Այդ երկրի ղեկավարը ցավոք սրտի մերն է։ Ինքը ամեն Աստծու օր մեզ շանտաժ է անում պատերազմով։ Ու ես հիմա հասկանում եմ ինչ են իրանք միշտ շնորհակալություն հայտնում Ալիևին, որտեվ Ալիևը վաղուց էլ պատերազմով մեզ շանտաժ չի անում։ Ալիևը ասում է, վсё, ես ինչ պետք էր ստացել եմ։ Չնայած ինչ էլ պետք լինի, էլի կարա ստանա։ Բայց մեզ ամեն օր շանտաժ անողը մեր իսկ երկրի, մեր իսկ կողմից փաստորեն ընտրված վարչապետն է։ Հունիսի 7-ը մեր համար հնարավորություն է, որպեսզի այս ամոթից, այս ամեն ինչից ազատվենք։ Խնդրում եմ, մտքով գնացեք ընտրության։ Ոչ թե գնացեք ընտրության մենակ մի փոր հացի համար, այլ գնացեք ընտրության մտածելով ձեր ապագայի ու ձեր սերունդների մասին։ Ուրեմն մյուս անգամ չփորձեք ասեք, որ 2023 թվականի սեպտեմբերի 19-ի ռմբակոծության ժամանակ երկու երեխաներ 5 եւ 7 տարեկան զոհվեցին սնարյադի տակ, սնարյադի հարվածից։ Եւ երբ որ մայրը իր 7 տարեկան վիրավոր երեխուն փորձում էր շտապ օգնության մեքենա դներ, հենց այդ պահին զոհվում է իր մյուս երեխան, 5 տարեկանը։ Երկու երեխա մահացած, մայրը սեպտեմբերի 19-ին չի իմանում ինչ անի, փոքրիկ դագաղներ պատվիրի, հասկանա, որ մորգում Հայաստանի Հանրապետությունում տեղ կա։ Խառնված զանգեր էր, ինձ հարցնում էր՝ Եռաբլուրում կարող է իր երեխաներին թաղել, թե ոչ։ Իսկ դուք այտենց մարդկանց հենց հիմա անվանում եք փախած։ Սիրտ չունեք, հոգի չունեք, սուտ եք ոտից գլուխ ու պիտի գնաք։ Պիտի գնաք, որովհետև դուք մեզ երկրում միայն ու միայն ատելություն։ Եղբայր, կարելի է քեզ նվիրեմ մի հատ սրանից։ Չէ՞։ Մենք Արցախից ենք, ճիշտ ասած, մենք ավելի քիչ Ինչ քարտեզ ունեք, կներեք։ Ավելի քիչ քարտեզ, մենք խանգարում ենք։ Հա, շատ լավ, շատ լավ։ Բայց ձեր տղան այս քարտեզում է ապրելու, այդ հաշվի առել։ Միգուցե հիմա, բայց Էլ բաց չկա, էլ բաց չկա, մենք չենք թողելու, մենք չենք թողելու, որ այդ ձեր գաղափարաբանությունը էլի չեք թողնելու, որ մենք մեր Արցախում ապրենք, դուք չեք թողել արդեն։ Գիտեք ինչ, Բայց դուք չեք կարող մեզ զրկել, մենք մեր Արցախում ապրենք վերադարձից մնացած ամեն Ես գիտեք ինչ, ես ամեն ինչ արել եմ։ Մի րոպե սպաս։ Խնդրում եմ չշարունակեք։ Չէ, կշարունակեմ։ Ցանկություն չունեմ։ Ես կշարունակեմ։ Շարից ենք շարունակում, ճիշտ ասած։ Գնացքի իմ խոսելը գնացքի ընթացքը չի կանգնեցնում։ Չէ, չէ։ Խնդրում եմ լսեք։ Մենք մրցաշարից ենք ուշանում շախմատային, թե չէ մենք հենց տեսանք, ես կիջնեի, բայց քանի որ մեր ժամերը հաշված են, ես մարտություն կգրացեցի, դրա համար մնացել եմ։ Շատ լավ։ Բայց քանի որ ես ձեզ լսեցի, դուք էլ ինձ պետք է լսեք։ Մենք ամեն ինչ արել ենք, որ դուք Արցախում, Ղարաբաղում ապրեք։ Եվ 2023 թվականին այդ դուք էիք, որ մեղադրում էիք ինձ, որ այս սահմանները փակել են, որ ժողովուրդը չգա Արցախ, Ղարաբաղից ժողովուրդը չգա Հայաստան։ Եվ ինձնից պահանջում էիք, որ սահմանները բացեն, եւ ասում էիք, որ հատուկ փակել է, որ Ղարաբաղից ժողովուրդը չգնա։ Հիմա եկել եք ստեղ, ասում եք, վայ, բա մենք ուզում ենք վերադառնայինք։ Բա մենք Հայաստանի քաղաքացիների աշխատած միլիարդներ ենք ծախսել, որ դուք այնտեղ մնաք։ Բա ինչի՞ չեք մնա։ Ես ձեզ հետ կխոսամ տենց։ Ես տենց կխոսամ ձեզ հետ տենց։ Ու այս քարտեզի մասին տենց քամահրանքով չխոսաք։ Որևէ մեկը, որևէ մեկը, որևէ մեկը, որևէ մեկը կխոսեմ տենց ձեզ հետ բարձր։ Ուրեմն մյուս անգամ չփորձեք ասեք, որ փախածներով չփորձեք ասեք, որ ես Ղարաբաղ եմ տվել։ Եթե մեկ երկու ղարաբաղցի արցախցի է գտել, ովքեր ձեզ իշխանաժող զրույցներ են անում, էլ չի նշանակում, որ բոլոր արցախցիները Լսեք, տասնյակ հազարավոր քաղաքացիներ Մենք չստիպեք, մենք չուշանանք, մենք շատ ուշանում ենք։ Վերջին կանգառն է։ Տասնյակ հազարավոր քաղաքացիներ, տասնյակ հազարավոր ղարաբաղցիներ այսօր Հայաստանի քաղաքացիություն են ստացել եւ բնակավորվում են Հայաստանում։ Այդ մարդկանց իզուր մի Մենք մինչև էդ էլ կապույտ անձնագրեր ունենք Հայաստանի Հանրապետության, որը անձնագիր է ու ոչ ճամփորդական փաստաթուղթ։ Այո։ Ի գիտություն ձեզ, մեզ ու Ես գիտեմ ի գիտություն ձեզ, եւ դա Հայաստանի Եթե մարդիկ նորից քաղաքացիություն են վերցնում, դա նշանակում է, որ իրենք ուրիշ ճար չունեն։ Մարդիկ առանց որ ապրում ենք, վարձ են տալիս, մարդիկ ցանկանում են գոնե չնչին բնակ վարձից օգտվել, ուզում դա է պատճառը։ Ոչ թե մարդիկ գտնում են, որ իրենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեն, մի հատ էլ նորից քաղաքացի են։ Լսեք, մարդիկ, ուրեմն ես մենակ մի բան եմ խնդրում ձեզ, մենակ մի բան եմ խնդրում։ Այդ պանդխտության բանը, միտումը պետք է հանել, պետք է հանդարտվել, պետք է բան, այս երեխուն պետք չի պանդխտության։ Այս երեխան տունն է, Հա? սենյակն է, խաղալիք Ունենա, ունենա։ Իր Արցախն է, ուզում է իր պապիկի գերեզմանը գնա։ Այդ 1993-ին լեգենդար Հարգելի ժամանակարար զոհվել է։ Ու հենց մի պահվեց, ընդհանրապես։ Այդ երեխան Ես դերի մահացած արցախցիների չեմ, ես ընդհանրապես ուրիշ արցախցի։ Այդ երեխան ապրելու է Հայաստանում։ Երեխան ապրելու է իր Արցախում։ Երեխան ապրելու է Հայաստանում։ Հետո ով է լինի։ Երեխան ապրելու է Հայաստանում։ Երեխան ապրելու է Հայաստանում։ Եվ իմ խնդրանքն էն է, պետք չի երեխայի մեջ պանդխտության գեն մտցնել։ Ես էլ բան չեմ ասել, մի դուրս եք, հանգիստ եք թողնում, հանգիստ եք։ Երեխան հիմա էլ իր հայրենիքում է, որովհետև Այո, հայրենիք այո։ չի հասկանում միայն Արցախը։ Ինքը Այո։ հասկանում է Արցախ ու Հայաստան միասնական։ Հայաստանի Հանրապետությունն է իր հայրենիքը։ Գումարած են 12,000 օրը դե Հայաստանի Հանրապետություն։ Հայ ժողովրդի Հայաստանի Հանրապետություն։ Հայաստանի Հանրապետությունն է իր երկիրը։ Ոչինչ, լինում է, ստիպված եք, ստիպված եք։ Շատ լավ, շատ լավ, ձեզ հանգիստ կթողնեմ, հանգիստ։ Շենգավիթն է, չէ, չէ, Գարեգին Նժդեհին։ Գարեգին Նժդեհին։